Группа компаний «Ташир». Все грани бизнеса. Բարձրացած սա Տաշիր բարեգործական հաղորդաշարի տարեվերջյան թողարկումն է, որ ընթացքում կամ փոփեն 2015 թվականը։ Ինչպես ամեն տարի, այս տարի ևս պետք է ուրախությամբ տեղեկացնենք, որ Կարեն և Սամվել Կարապետյանների գլխավորած Տաշիր բարեգործական հիմնադրամը շարունակեց իր հայրենանվեր գործունեությունը ու ինչպես միշտ այն ոլորտներում, որտեղ պետության հնարավորությունները դեռևս բավարար չեն։ Իհարկե, հիմնադրամի և Կարապետյան ընտանիքի քաղաքականության համաձայն բոլոր բարեգործական ծրագրերի մասին չէ, որ խոսվում է։ Կառույցը այս տարի ևս ուշադրության կենտրոնում է պահել գրեթե բոլոր ոլորտները։ Տարվա գլխավոր անակնկալը թերևս 3 նոր մանկապարտեզի կառուցման մասին լուրն էր, իսկ հիմնադրամը այս փորձն արդեն ունի, այսպիսով 5 մանկապարտեզ, որոնք նախադպրոցական կրթություն ստանալու հնարավորությունից զրկված հարյուրավոր փոքրիկների համար կդառնան օրան ու կապահովեն անհոգ մանկություն։ Եվս 3 մանկապարտեզ Կարապետյանների ընտանիքի կողմից Տաշիր հիմնադրամի միջոցներով Իջևանում, Ալավերդիում և Սպիտակում, չնայած եղանակային վատ պայմաններին, մեկնարկել են մանկապարտեզների շինարարական աշխատանքները։ Իսկ ահա Տաշիրում և Ստեփանավանում կրկին Կարապետյան եղբայրների միջոցներով ավարտին են մոտենում ժամանակակից բոլոր ստանդարտներին համապատասխան մանկապարտեզների կառուցման աշխատանքները՝ խաղահրապարակ, միջոցառումների սրահ, խաղասենյակներ, բուշկետ, ննջարաններ, 5 մանկապարտեզներն էլ միևնույն հնարավորություններն են ստեղծելու փոքրիկների համար։ Տաշիրի մանկապարտեզի սանհանգույցում ենք, այստեղ երեխաները նույնիսկ լոգան կընդունելու հնարավորություն կունենան, իսկ հարակից լված կատանը մաքուր կլվացվեն փոքրիկների հագուստները։ Պատկերացնելու համար մանկապարտեզների կարևորությունը բավական է ներկայացնել քաղաքներից մեկի պատկերը։ Ստեփանավանում օրինակ 4 նախակրթարանները գերծանրաբեռնված են, իսկ 700 երեխա զրկված է նախադպրոցական կրթությունից։ Կան երեխաներ, որոնք չեն հաճախում նախադպրոցական հաստատություն, և շատ կարևոր է, որ մեր տարածքում կառուցման նոր տիպային նախադպրոցական հաստատություն, որտեղ նորից կայցելեն 200-ի կարգի երեխաներ։ Կարապետյանների միջոցներով կառուցվող սեսմակայուն մանկապարտեզները երկարկանի են, Սպիտակում և Ալավերդիում մանկապարտեզները այսպիսի տեսք են ունենալու, իսկ Իջևանում շենքն այսպիսին է լինելու։ Լավ մարդիկ են, լավ էլ գործ են անում, որ մյուսներն էլ տեսնեն ու սովորեն բարեգործություն ինչը, մարդկանց հարգելն ու ուշադրություն ինչը։ Մինչ կավարտվեն Ստեփանավանի և Տաշիրի մանկապարտեզների ներքին հարդարման աշխատանքները, կառուցված կլինեն նաև Իջևանի, Սպիտակի ու Ալավերդու մանկապարտեզները։ Տաշիր հիմնադրամից խոստանում են, որ այս ծրագիրը ևս շարունակական է լինելու։ Տաշիր հիմնադրամի ֆինանսավորմամբ այս տարի ևս մեծ թափով շարունակվեցին Վանաձորի հիվանդանոցային համալիրին կից ծննդատան շինարարական աշխատանքները, որոնք շնորհիվ հիմնադրամի հետևողական ջանքերի ավարտական փուլում են։ Կարապետյանների ընտանիքի այս բարեգործության մասին արդեն խոսել ենք, պարզապես հիշեցնենք, որ ծննդատան կառուցումը անհրաժեշտություն է բարի ամենաիրական իմաստով, սա հավանաբար կփաստեն բոլոր այն կանայք, ովքեր մայրացել են գործող ծննդատան պայմաններում։ Իսկ ահա նոր կառուցվող ծննդատունը ժամանակի պահանջն է ու խոստանում է լինել գերժամանակակից զինված բոլոր անհրաժեշտ կոմունիկացիաներով։ Մարզում բացառիկ, իսկ հանրապետությունում նմանը չունեցող կառույցի շինարարությունը կավարտվի մոտ ապագայում։ Ծննդատան շահագործումը մարզի բնակչությանը կազատի բազմաթիվ դժվարություններից, օրինակ բուժօգնություն ստանալու համար մեկնել Երևան կամ ուրիշ խնդիրներ։ Իսկ հարմարավետության մասին խոսում է շինության դեռևս կիսապատրաստ տեսքը։ Տաշիր բարեգործականի ներդրումային ծրագրերը ավելի են մեծացել, և ինչպես գիտեք, Տաշիր բարեգործական հիմնադրամը թե առողջապահության թե կրթական ոլորտներում տարբեր ծրագրեր է իրականացնում, իսկ ինչ վերաբերվում է մարզում իրականացվող ծրագրերին, ապա ամենախոշոր ծրագրերը, դուք գիտեք, դա Վանաձորի բժշկական կենտրոնի ծննդատան մասնաշենքն է, որի ամբողջական ծախսը Տաշիր բարեգործական հիմնադրամը վերցրել է իր վրա։ Հիմա արդեն կրթական ոլորտում Տաշիր բարեգործականը նաև մի քանի կարևոր ծրագրեր է իրականացվում, հատկապես քաղաքային համայնքներում։ Դա Տաշիրի Ստեփանավանի մանկապարտեզների կառուցումն է, որը 2016 թվականին ամբողջական կավարտվի։ Նոր սկիզբ է դրվել նաև նմանատիպ այդ տիպային մանկապարտեզների կառուցման Սպիտակում և Ալավերդի քաղաքներում, չնայած նրան, որ Տաշիր բարեգործական հիմնադրամը Հայաստանի ամբողջ կտրվածքով է աշխատանքներ իրականացնում, բայց այստեղ պետք չի մոռանալ, որ
Կարեն Կարապետյանի սուտ ընտրատարածքը գտնվում է Տաշիր Ստեփանավան հատվածում, բայց ինքը դրան էլ ուշադրություն չի դարձնում և ներդրումներ կատարում է գրեթե Հայաստանի տարբեր անկյուններում, բայց նաև մեծ ծավալի ներդրումներ մեր մասում։ Այս պայդրությամբ արդեն Վանաձորը, Ալավերդին և Սպիտակը իր ընտրատարածքը չեն, բայց ինքը այդ նույն մանկապարտեզներից կառուցում է նաև այդ քաղաքներում։ Էլ չեմ ասում տոնական միջոցառումներին, թե ինչ մեծ ուրախություն և ներդրումային ծրագրեր են իրականացնում նաև մեր ցանկացած միջոցառման, այդում նաև ամանորյա միջոցառման, որովհետև այդ տարածաշրջանի գրեթե բոլոր այդ հասակի երեխաները Տաշիր Բարեգործական Հիմնադրամից ստանում են իրենց ձմեռ պապիկի նվերները։ Շարունակում ենք խոսել Տաշիր Հիմնադրամի շարունակական ավանդույթ դարձած ծրագրերի մասին։ 2015-ին ևս Հայաստանի մանկատների շրջանավարտները ուշադրության արժանացան Կարապետյանների կողմից։ Տաշիր Բարեգործական Հիմնադրամի աջակցությամբ դեմս Կարապետյանների ընտանիքի արդեն 8 տարի անընդմեջ Հանրապետության բոլոր մանկատների շրջանավարտներին տրամադրվում է դրամական աջակցություն։ Շրջանավարտների համար բացվել են քարտային հաշվեհամարներ, որոնց համամասնորեն փոխանցվել է Կարեն Կարապետյանի ողջ աշխատավարձը, մնացյալ գումարը հավելվել է Հիմնադրամի կողմից, արդյունքում յուրաքանչյուր շրջանավարտ ստացել է 300,000-ական դրամ։ Ընկանում եմ հայտնել շնորհակալությունս Տաշիր գրուպ ընկերությանը, որ նման նախաձեռնություն ունի արդեն մի քանի տարի է, ինչ շրջանավարտները, ովքեր որ ընդունվում են բու, փորձում են մի փոքր օգնություն ցուցաբերել, որոնք առաջի քայլերն են երեխաների կյանք մտնել։ Ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանի գրասենյակ ղեկավարն անձամբ է հանձնել գումարները, հույս հայտնելով, որ տրամադրվող գումարը կօգնի հասունության շեմին գտնվող երիտասարդներին մասնագիտություն ստանալու կամ նմանատիպ խնդիրների կարգավորմանը։ Մենք փորձում ենք նաև այդ երեխաների կոնտակտային բոլոր տվյալները հետագայում մեզ մոտ պահպանել, որպեսզի ընթացքում էլ հետևենք այդ երեխաների շարժին, իրենց խնդիրներին։ Առավելապես այդ գումարները ծախսվել են կամ ուսման վարձի սկզբնական փուլի, կամ եթե ասենք մասնագիտական հաստատությունների, նույնիսկ ամբողջ ուսումնական պրոցեսի ծախսելու համար։ Եղել են երեխաներ, որոնք գնել են համակարգչային տեխնիկա, նոթբուքեր, որոնք դարձյալ նպաստելու էր իրենց կրթությանը։ Շրջանավարտներից շատերի համար կյանքի նոր փուլում նման աջակցություն ստանալը ուրախալի է, իսկ գումարները մեծամասամբ պատրաստվում են ծախսել ուսում ստանալու նպատակով։ Կներդրեմ ռադիոտեխնիկ եմ ուզում սովորեմ, կներդրեմ ուսման վարձի ուսման համար։ Համաչում եմ ասեմ երազանքս։ Ուտե մեկը փորձի։ Մեկը, որ ստեղից դուրս գալուց լավ մարդ լինեմ, որ բոլոր իմ դասիրակները տնօրենը Գովան, որին ցիշեն ասեն մեր արփինեն է։ Կրկին կրթության ոլորտ Տաշիր Հիմնադրամը այս տարի ևս ֆինանսավորեց ամենախելացին հեռուստախաղը, եթե հեռուստախաղի առաջին եթերաշրջանը ուներ հստակ նպատակ բացահայտել տաղանդավոր դպրոցականներին ու նպաստել նրանց դրսևորմանն ու առաջխաղացմանը, ապա երկրորդ եթերաշրջանում ավելացավ ևս մեկ գործոն, հաղորդումը սիրվեց, իսկ շարունակությունը պահանջ էր դպրոցականների կողմից։ Մենք, դուք այս տաղավարում պարտավորված եք մնալ անընդմեջ և փոխել ոչ թե խաղի կանոնները, այլ հյուրընկալվող նախարարներին։ Այդպիսի երկար կյանք եմ ես մաղթում այս հաղորդաշարին, որի առաջին պտուղները անձամբ եմ քաղել մարզերում իմ այցելությունների ժամանակ, մայրաքաղաքում աշակերտների հետ ունեցած հանդիպումների ժամանակ, իրականում ամենախելացին դարձել է ինտելեկտուալ շարժում։ Այս հեռուստախաղի միջոցով ոչ միայն մասնակից երեխաները հավելյալ գիտելիքներ ստացան, հաղթահարեցին բազմաթիվ բարդույթներ, այլև բազմահազար երեխաների, դպրոցականների մոտ էլ ավելի մեծացավ գիտելիքի նկատմամբ հետաքրքրությունն ու սերը։ Իսկ առանց գիտելիք, հավատացեք, մեր ժամանակներում ոչինչի հասնել ուղղակի հնարավոր չէ։ Այս տարի ևս Կարապետյանների ընտանիք ավանդույթը չխախտեց ու դպրոցների շրջանավարտները ստացան դրամական աջակցություն, որը հատկացվում է, որպեսի վերջիններս կարողանան կազմակերպել իրենց վերջին զանգի արարողությունը կամ մեկ այլ նախաձեռնություն կյանքի կոչեն։ Իսկ ահա տարեվերջին Կրկին Հիմնադրամի բարի ավանդույթի համաձայն ամանորյա նվերներ ստացան հազարավոր փոքրիկներ։ Thank you.
Հենց այսպես բարձր տրամադրությամբ լոր մարզի դպրոցներում, նախադպրոցական ուսումնական հաստատություններում ու երեխաների կրթությամբ ու խնամքով զբաղվող այլ կազմակերպություններում հրաժեշտ են տալիս 2015 թվականին երկու պար մանկական անկեղծ ժպիտներ, ծմեր պապիկ ու առատ նվերներ, սա այն ամենն է, ինչ վաստակել են փոքրիկները իրենց ամենաբարի ու ամենասիրելի գոյությամբ։ Ավանդույթի համաձայն ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանը ամանորյա նվերներ հանձնեց ազգային ժողովի ընտրությունների 32-րդ ընտրատարածքի Տաշիրի, Ստեփանավանի և Թումանյանի տարածաշրջանի դպրոցների, առաջինից 4-րդ դասարանների, նախակրթարանների, արտադպրոցական և այլ մանկական դաստիարակչական հիմնարկների 7000-ի հասնող երեխաներին։ Նվերները հասնում են փոքրիկներին իրենց ամանորյա միջոցառումների օրը, դարձնելով դրանք առավել սպասված ու սիրված։ Մեր երեխաները ամեն տարի ուշադրության են արժանանում և նվերներ են ստանում, իմ երկրորդ բալիկն է արդեն հաճախում մանկապարտեզ և ամեն տարի ավանդույթ է։ Ամեն տարի ուշադրության են արժանում և նվերներ են ստանում։ Աղջիկս դպրոցից է նվեր ստացել, իսկ փոքրիկս մանկապարտեզից։ Եվ երեխաների ուրախությունը թող ամեն տարի կրկնապատկված լինի, որ նրանք գտնվում են այսպիսի մեծ ուշադրության կենտրոնում։ Արդեն 3 տարի է իմ փոքրիկ Գիսանեն հաճախում է այս մանկապարտեզ և ամեն տարի նա երեխաները ուշադրության են արժանանում Տաշիր հիմնադրամի կողմից։ Նվերները փոքրիկների համար միշտ էլ ուրախալի են, ծնողների համար էլ ուրախալի է փոքրիկների ուրախությունը։ Ամեն ինչ անում ենք դրա համար, որ մեր երեխաները ուրախանան։ Ելնելով այն հանգամանքից, որ ընտրատարածքի շատ գյուղերում չկան նախակրթարաններ և եղածներն էլ դեռևս հնարավորություններ չունեն ընդգրկելու նախադպրոցական տարիքի բոլոր երեխաներին, այս տարի լրացուցիչ նվերներ հատկացվեցին դպրոցներին, նախակրթարաններին և համայնքապետարաններին, որպեսզի նրանց միջոցով պատգամավորի ամանորյա նվերները հասնեն նախադպրոցական տարիքի բոլոր երեխաներին անխտիր։ Պետք է ասեմ, որ Տաշիր բարեկորցական հիմնադրամի դերը և նշանակությունը մարզի համար չափազանց մեծ է և այս առումով մեկ-մեկ կես կատակ կես լուրջ ասում ենք Երևանի Տաշիր բարեկորցականի նման մի քանի կազմակերպություններ ունենայինք և մարզի են հիմնախնդիրները շատ ավելի արագ տեմպերով կլուծվեր, քան մենք պատկերացնում ենք։ Ստեփանավանի տարածաշրջանում և ամբողջ լոռու մասում ավանդույթ է դարձել Տաշիր հիմնադրամի և Կարապետյան եղբայրների տոնական նվերը մեր փոքրիկներին։ Նրանց բարեգործությունը սահման չունի, անսահման է նրանց նվիրումը իրենց ժողովրդին, իրենց տարածաշրջանի ժողովրդին։ Այսպիսով Տաշիր բարեգործական հիմնադրամը շարունակում է ուշադրության կենտրոնում պահել կրթության ոլորտը։ Այս ավանդույթի մեկնարկից մինչ օրս ոչ մի տարի այն չի ընդհատվել և ամեն տարի Կարեն Կարապետյանի ամանորյա շնորհավորանքներն ու բարեմաղթանքները յուրովի են հասել հրաշքի սպասող փոքրիկներին։ Դե ինչ այսպիսին էր Տաշիր հիմնադրամի 2015-ը, Կարապետյանների ընտանիքը սիրով ու ջերմորեն շնորհավորում է տոների կապակցությամբ, մաղթում առաջընթաց հաջողություններ ու ձեռքբերումներ և ինչպես նշում են Տաշիր հիմնադրամից, ամեն ինչ դեռ առջևում է։ Ցտեսություն։ По компании «Ташир». Все грани бизнеса.